Բարև բոլորին։ Սկսենք տնային աշխատանքի քննարկումը։ Առաջի խնդրի լուծումը լսենք Միլենային։ Ես առաջին խնդիրը լավ ինչպես երկնժարանի կշեռքի միջոցով 24 կգ մեխը բաժանել երկու մասերի համապատասխանաբար 9 կգ և 15 կգ։ Ես 24 կգ մեխը բաժանել եմ երկու մասի, ստացել եմ 12 կգ։ Սկզբից մի հատ երկնժարանի կշեռքը նկարենք։ Ու եթե կշռակած չունենք երկնժարանի կշեռքով միակ տրամաբանական գործողությունը այս դեպքում որն է, որ կարանք անենք։ Պետքա բաժանենք երկուսի։ Ունեցած ամբողջը կարանք մի քիչ տեղ լցնենք, մի քիչ ընդեղ լցնենք, մի քիչ տեղ, մի քիչ ընդեղ, մինչև ամբողջը լցնենք ու հավասար լինեն։ Փաստորեն կարաս 24-ը բաժանես 12 կգ-անոց մասերի։ Հետո ես այդ 12-ներից մեկը նորից եմ բաժանել երկու մասերի։ 6, այս 12-ին ձեռ չես տվել, այս մի 12-ը բաժանել ես երկու մասի։ Հետո նորից եմ 6-ը վերցրել եմ, բաժանել եմ երկու մասի, ստացել եմ 3։ Եվ այդ երկու երեքներից ամեն մեկը տվել եմ երկու մնացած 12-ին և 6-ին։ Աստորեն բաժանեցիր 4 մասի, 12, 6, 3, 3, ու երեքներից յուրաքանչյուրը կպցնում ես մեկը 6-ին, մյուսը 12-ին, եկեք գույները փոխենք, նարնջագույն, աստորեն նարնջագույնը կապույտը ինչ եղավ, 12 գումարած 3 հավասար է 15, նարնջագույնը 6 գումարած 3 հավասար է 9։ Ճիշտ է, ապրես, ուրիշ ծև լուծող կար, որ բաժանումները ուրիշ հերթականությամբ կամ ուրիշ տրամաբանությամբ արած լինի։ Այստեղ խնդրի հիմնական միտքը այն էր, որ եթե ունենք երկնժարանի կշեռք, բայց ոչ մի կշռակած չունենք, միակ տրամաբանական գործողությունը կիսելն է, էլի ուրիշ խելամիտ բան չենք կարող անենք, պետք է կիսելու միջոցով ստանալ։ Անցնենք հաջորդին։ Ով կլուծի երկրորդը։ Թերեզա, կասես։ Հա, հիմա ասեմ։ Ես սկզբից արել եմ 24 բաժանած 3, ստացել եմ 8, այսինքն ամեն սրվակի մեջ, ամեն անոթի մեջ պետք է լինի 8 գրամ, որ հավասար լինեն։ Հետո ես արել եմ 11 գումարած 3, Ներքեն մի հատ նկարան, 24 ունենք, որ ամբողջությամբ լիքն է, չէ։ Ու ունենք նաև 5, 11, 13, որոնք դատարկ են, մեր նպատակն է ստանալ 3 հատ 8։ Ինչ ես արել, ասեցիր առաջիկա այլը։ Մենք այստեղից տեսնում ենք, որ երկու սրվակների գումարը միասին անում է 24, 11-ի և 13-ի։ Դրա համար 11 գրամը կլցնենք 24-ից 11 գրամը կլցնենք 11 գրամանոց անոթի մեջ, իսկ մնացածը արդեն 13 գրամը կլցնենք 13 գրամանոցի մեջ։ Եկեք մի հատ աղյուսակ կազմենք, թող սա լինի 5 գրամանոց 11, 13 ու 24-ը, ու գրենք իրանց ամեն քայլում իրանց մեջ եղած տեղի քանակը, սկզբում 0, 0, 0, 24-ը, այդ քայլը որացիր դարավ 0, 11, 13, 0 ու 0, հետո ես, որ մենք ունենք 13 գրամանոց, 13 գրամանոցից 5 գրամ, 13 գրամանոց անոթից 5 գրամը տվել եմ 5 գրամանոցին։ 5, 11, 8, 0, այս մի 8-ը ստացար պաստորեն արդեն։ Որ մեր մոտ արդեն 8-ը եղավ,
կարանք արդեն համարենք, որ մեր մոտ 13-ը արդեն դատարկ անոթ է։ Բա այդ 8-ը ինչ ես անելու։ Հիմա այդ 8-ը 13-ի մեջ է, չէ՞, հենց։ Ոնց ես համարում, որ դատարկ անոթ է։ Երևի ինչ-որ միտեղ պետքա տեղափոխես, որ կարողանաս այդ օգտագործես։ Չես կարող էլի խմես այդքանը, ասես դատարկ 6։ Նա հələ sense մտածի ուր կլսնես, կես հաջորդ քայլերում որ սրվակը պետք չի գալու։ 24-ը պետք չի գալու, հա, լսնենք 24-ի մեջ։ Դե երևի չէ։ Փորձենք 8-ը փաստորեն 13-ից լսնենք 24-ի մեջ, թող ստեղ դառնա 8, 0, 5, 11։ Հետո ինչ անենք։ Հետո մենք րոպե պետք է 5 գրամանոցը լսնենք 13 գրամանոցի մեջ։ Հետո Հետո արդեն 11-ից կվերցնենք 3-ը ու կլսնենք 5-ի մեջ։ 11-ից ոնց ես վերցնում 3-ը։ 11-ից 3 գրամ տեղափոխ 11 գրամանոցից որ մեր մոտ ինքը ամբողջ է 3 գրամը տեղափոխում ենք 13 գրամանոցի մեջ։ Ոնց կիմանաս, որ հենց 3 գրամն է։ 3 գրամանոց սրվակ չունենք, չէ՞, որ չափենք մեջից 3-ը վերցնենք։ Չէ։ Այդ դեպքում ոնց 3-ը տեղափոխենք։ Կարող է փորձենք այն նախորդ տրամաբանության, որ 13-ից լսնում էիր 5-ի մեջ, տակը 8 էր մնում, նորից փորձենք այդ ձևով 8-ը ստանանք։ Հա։ Ու դրա համար ինչ պետք է անենք, պետք է 13-ը ամբողջովին լսնենք ու դատարկենք 5-ի մեջ, չէ՞։ Այ տեսնենք, եթե 13-ը ուզում ենք ամբողջովին լսնենք, նշանակում է 11-ից պետք է դատարկենք իր մեջ։ 11-ից ինչքան պետք է լսվի, որ 13 դառնա ստեղ։ 11-ից ինչքան պետք է լսվի, որ դառնա 13։ Հա, ստեղ 11-ի մեջ 11 ունես, 13-ի մեջ 5 ունես, հիմա 11-անոցի միջից դատարկում ես 13-ի մեջ, մինչև լրիվ լսվի։ Ինչքան կլսվի։ 8 գրամ պետք է տանք։ 8 գրամ կտանք, այսինքն տակը ստեղ կմնա 3, ստեղ 13, ստեղ 8։ Այսինքն այն որ ասում եմ 3 գրամ պետք է հանենք, իրականում սենց է, էլի ստացվում 3 գրամը չես կարող ուրիշ ձևով տենց օդից մի անգամից ստանաս։ Պետք է այս գործողությունը նորից անել, որ ստանայինք։ Հիմա 13-ից կլսնենք 5-անոցի մեջ, կլինի 5, 3, 8, 8, ու վերջին քայլը ինչ անենք։ 5-ին գումարենք 3։ Այսինքն 5-անոցը դատարկենք 11-ի մեջ, կլինի 0, 8, 8, 8։ Աստորեն քանի քայլ արեցինք, 1, 2, 3, 4, 5, 6, 7։ Ուրեմն 7 գործողությամբ կարողացանք հասնել մեր ուզած վիճակին։ Ոստեղ, որ պետք էր բաժանել 3 հավասար մասի, այդ պարզեր նաև, որ պետք է այդ 3 մասերը լինեն 11-ի, 13-ի ու 24-ի մեջ, չէ, որովհետև յուրաքանչյուրը պետք է լինի 8, այսինքն առաջի սրվակում 8 չենք կարող պահենք, նշանակում է երկրորդ, երրորդ ու չորրորդ սրվակներում պետք է լինեն 8-ական։ Մենք վերջում հենց տենց էլ ստացանք 0 ստեղ, 8, 8, 8։ Ուրիշ ձև լուծող կա, ավելի քիչ քայլերի քանակով օրինակ։ Սենց է կարել բոլորդ։ Լավ, ուրեմն անցնենք հաջորդներին։ Ով ալուծել ես։ Ես մի քիչ կարող է բարդոտ ա եղել, չէ՞։ Մյուսներից։ Ամեն դեպքում նախորդ խնդիրներից մի քիչ ավելի բարդ էր, էլի։ Մենակ Միլենան։ Չկա ուրիշ լուծող։ Իսկ ան գոնե։ Մենակ ան։ Էլի չէ։ Միքայել Հարությունյան, լուծել ես ան։ Կասես։ Բարսես։ Այր։ Հայկն ու Անին խաղում են հետևյալ խաղը։
Երկու պարկերից յուրաքանչյուրում կա 20-ական կոնֆետ։ Ամեն խաղացող իր հերթին որևէ պարկից վերցնում է ինչ-որ քանակությամբ կոնֆետներ։ Հաղթում է նա, ով վերցնում է վերջին կոնֆետը։ Խաղը սկսում է Հայկը, պարզել թե ով կարող է հաղթել։ Ես մտածել եմ, եթե սկսում է Հայկը, այսինքն Հայկը ինչ-որ քայլ կանի, մենք դեռ չգիտենք, Անին էլ հետևից, բայց մենք գիտենք, որ երկու պարկ կա, այսինքն վերջի քայլը միշտ Հայկն է կատարելու։ Ինչու՞։ Անկախ նրանից ինչ քայլ անել, մեկը Հայկն է անելու, հա։ Այո։ Նախորդ դասին մի հատ խաղի խնդիր էինք լուծել, որտեղ խաղալու ստրատեգիան չկար։ Այսինքն ոնց էլ խաղայր հաղթելու էր, չէ՞, ինչ որ կենտով զույգով լուծվող խնդիր էր։ Բայց այս մի դեպքը տենց չի։ Այստեղ կարող է վատ ես խաղում, բարդվում ես, կարող է լավ ես խաղում, հաղթում ես։ Այս արդեն մի քիչ ավելի դժվար խաղ է, էլի։ Պետք է ստրատեգիա մտածել, որ կարողանաս այդ ստրատեգիայով հաղթես։ Լավ, եթե ուրիշ ձեռքեր չկան, լսենք Միլենային։ Ես գրել եմ, որ կհաղթի Անին։ Այում թե երկուսում էլ։ Երկուսում էլ, որովհետև քան որ առաջինը Ումս արի սկզբից Ան ասա, հետո նոր բն մի քիչ ժամանակ տանք մյուսները մտածեն։ սկսում է Հայկը։ Հայկը որքան քանակությամբ էր հանի, քանակությամբ հանի։ Անին դրա մնացածը կհանի եւ կհաղթի։ Որտեղից կհանի։ Ամբողջ պարկերից կվերցնի կոնֆետները։ Ինձ թվում է խնդիրը մի քիչ լավ կարող է լավ չեմ գրել, կարող է լավ չես հասկացել, բայց բանա իրավիճակը սենց է, որ յուրաքանչյուր խաղացող պարկերից ինչ որ մեկից է, որևէ պարկից վերցնում է ինչ որ քանակությամբ։ Այսինքն չի կարա ինչ որ խաղացող օրինակ 2 հատ տեղից վերցնի 3 հատ տեղից միաժամանակ։ Ամեն քայլի ընթացքում մի հատիկ պարկից ես վերցնում, բայց ինչքան ուզում ես։ Ուրեմն էլի կհաղթի Անին, որովհետև եթե ցանկացած քանակությամբ Հայկը վերցնի ցանկացած պարկից։ Եթե օրինակ 4 քայլով լինի, այսինքն ասենք այդ օրինակ եթե Հայկը ստեղից վերցնի 10 հատ, Անին էլ ստեղից վերցնի 10 հատ, հետո Հայկը կարա ստեղից բոլոր 20-ը վերցնի ու միանգամից հաղթի։ Այսինքն Անին կողմից վերցնի։ Ինչ կանի։ Անին այս մի կողմից, այս մի պարկից։ Ուրեմն Անին կամ պետք է այս մի պարկից վերցնի, կամ էլ եթե ստեղից է վերցնում, գոնե ոչ ամբողջությամբ վերցնի, 9 հատ վերցնի, մի հատիկը թողի, չէ՞, ասենք։ Օրինակ։ Ամեն դեպքում ինչ որ պետք է մտածված խաղա, էլի, երևում է, որ սենց ակնհայտ չի, թե ինչ կլինի։ Լավ, քանի որ Միլենան էլ խնդիրը մի քիչ թերի էր հասկացել, եկեք մի քանի րոպե մտածեք հիմա։ Մի հատ էլ երևի բան ասեմ, խաղի կանոնները ոնց են։ Յուրաքանչյուրը իր հերթին պարկերից մեկն ու մեկից վերցնում է ինչքան ուզում է։ Այսինքն չի կարա երկու պարկից միաժամանակ վերցնի, մենակ մի հատից է վերցնելու, բայց կարա թեկուզ ամբողջը կարա առաջի քայլին միանգամից 20 հատը վերցնի։ Բայց այդքան էլ լավ քայլ չի, որտեղ եթե օրինակ Հայկը առաջի քայլում միանգամից 20-ը վերցնի, երկրորդ քայլում էլ Անին 20-ը կվերցնի ու կհաղթի, չէ՞։ Էլ Հայկին քայլ չի մնա։ Այսինքն առաջի քայլին բարձր որ Հայկը 20 հատն էլ չի վերցնի։ Կարող է փորձի օրինակ 19 հատը վերցնի, բայց կարող է տենց էլ չկարողանա հաղթել։ Մի երկու րոպե մտածեք, նորից փորձենք քննարկել։ Արմեն, դու կասես Ան։ Վաղուց ձեռքդ բարձրացրեցա։ Ան ես ստացել եմ, որ Հայկը կարող է հաղթի։ Հայկը առաջի պարկից վերցնի 18 հատ, այնտեղ կմնա 2 հատ։ Հիմա եթե Ոնց էլի աղյուսակով սպասի գրենք, սկզբից 20-20-20-ա, Հայկի քայլից հետո ստեղից Հայկը քայլ արեց, մնաց 2-20, հետո Անին ինչ քայլ է անում։ Հետո Անին եթե առաջինից վերցնի 2 հատ, Հայկը երկրորդից կվերցնի 19, դու կհաղթի։
Այսինքն մի եթե հատ- անին հանկարծ սենց աներ, կպարտվեր։ Ուրեմն անին սենց չի անում, ուրիշ բան է Հա։ անում։ Եթե մի հատ է վերցնի, Հայկն է այն մյուս պարկից 20 հատ կվերցնի, էլի անին կպարտվի։ Չէ, տենց անին կհաղթի։ Եթե անին մի հատը վերցրեց, հետո Հայկը Հա։ ասում ես երկրորդ պարկից ամբողջը վերցնի, հա։ Հա, Այսինքն թողի 1-0, հա, հետո անին քայլ կունենա անելու, կզարկի 0-0։ Այսինքն վերջին կոնֆետը կվերցնի անին, փաստորեն։ հա, ինձ թվում է պետք է վերջի մի կոնֆետը վերցնի անին։ Այսինքն Այսինքն վերջի քայլը պարտվող է էլի անի։ հա, չէ, այս ասում է հաղթում է նա, ով վերցնում է վերջին կոնֆետը։ Կամ այդ նույնն է, որ պարտվում է նա, ով էլ չի կարողանում կոնֆետ վերցնի։ Հա, Այս դեպքում անին կհաղթեր։ լավ։ Բայց կարող է նենց էլ խաղար, որ պարտվեր, էլի։ Հələ տենց հաստատ չի, որ անին հաղթում է։ Ալեքս, կասես ինչ-որ բան, ձեռքես բարձրացրին։ Ես A-ում ստացել եմ, որ Անին կհաղթի, իսկ B-ում ստացել եմ, որ Հայկը կհաղթի։ Դե լավ, ուրեմն մի ասա, որտեվ կարող է ճիշտ ես լուծել, ամեն դեպքում պատասխանը ճիշտ էր։ Հրանց դու ես նույն դեպք ստացել։ Ես անեմ լուծել ու մտածել եմ, որ ինչքան որ Հայկը վերցնի մի պարկից, Լավ, լավ։ այդքան Անջատեցի Հրանտի միկրոֆոնը, որ չասի։ Քանի որ պատասխանը արդեն իմացաք, այում հաղթելու է անին։ Դե փորձեք սենց խնդիրները ընդհանրապես ոնց ենք լուծում։ Ինչ է նշանակում լուծումը ասել ես խնդրի, նշանակում է, որ պետքա ասենք թե ով է հաղթելու, ու ասենք թե ինքը ինչ մարտավարությամբ պետքա խաղա, որ հաղթի։ Օրինակ նախորդ պարապմունքի խնդրում ասում ենք հաղթում է առաջինը, բայց անկախ մարտավարությունից, չէ՞, ոնց էլ խաղա, մեկը ինքը հաղթում է։ Այստեղ տենց չի, պետքա արդեն ասենք թե ինչ մարտավարությամբ անին պետքա խաղա, որ կարողանա հաղթել։ Իմ կարծիքով պիտի Հայկը հաղթի։ Հա տեսնենք ոնց։ Արի դու Հայկի փոխարեն խաղա, ես Անիի փոխարեն խաղամ։ Գնանք դու ես հաղթում, թե ես։ Եթե 3 պարկը պատկերենք ու ենթադրենք Հայկը հանի 3 պարկ, այսինքն բնես լուծում թե ան։ հա, բն, Իսկ ան լուծել ես։ Անին պիտի հաղթի։ Դե սկզբից արի ուրեմն այի լուծումն ասա, Անին պիտի հաղթի։ իսկ ոնց խաղա, որ հաղթի, ինչ ստրատեգիայով խաղա։ Եթե Հայկը վերցնի առաջին պարկը դադարգի, ապա Անին երկրորդ պարկը կդադարգի ու կհաղթի։ Իսկ եթե չդատարկի Հայկը, այլ վերցնի օրինակ 7 հատ։ Այստեղ կմնա 13 հատ, այնտեղ 20։ Նա էլ կվերցնի 7 հատ։ Այսինքն այստեղ 6, այստեղ 20։ Հա։ Հաստատ։ Հա։ Իսկ եթե վերցներ ոչ թե 7 հատ, այլ 11 հատ։ Ես էլ կվերցնեմ 11 հատ։ Բա ոնց ես 9 հատի մեջից 11 հատ վերցնելու։ Չեմ կարող երկրորդ պարկից էլ վերցնեմ։ Մյուսին։ Դե մի քիչ առաջ ասացի, առաջի պարկից ես վերցնում, որ ասացի այստեղ 13 է մնում։ Ասացի 6 կսարքես, չէ՞, իսկ նույն պարկից էիր վերցնում։ Հիմա փաստորեն կամ առաջինից կամ երկրորդից ոնց պատահի աբախտի վերցնում ես։ Թե քո համար կարևոր է որից վերցնես։ Հələ մի հատ էլ արի։ Ես Հայկն եմ, վերցրեցի 7 հատ վերցրեցի, մնաց 13 հատ։ Դու հիմա որտեղից ես վերցնում 7 հատը։ Առաջի պարկից թե երկրորդ։ Երկրորդ։ Այդ դեպքում կմնա 13, հա։ Հա։ Հետո ես Հայկն եմ նորից ու վերցրեցի երկրորդ պարկից մի հատ։ Դու ինչ ես անում։ Մի հատ վերցրի։ Ըհը։ Ես էլ մի հատ կվերցեմ։ Որից։ Երկրորդ պարկից։ Հաստատ երկրորդ պարկից, կարող է առաջին պարկից։ Եթե ես վերցնեմ երկրորդ պարկից ու դու ամբողջը վերցնեք, ես ակամ վերցնեմ ամբողջը
ու բան կլինեմ, կա Բայց ես հաղթեմ։ ամբողջը չեմ վերցնի, ես հորիվ չեմ։ Դե լավ, Հա, արի բայց արի շարունակենք։ Դու ստեղ 11 թողեցիր, այնտեղ 13 հա։ Հիմա ես Հայկն եմ։ Ես տեղից 2 հատ վերցնում եմ, մնաց 11, այնտեղ էլ 11։ Ինչ ես անում դու։ մեր օպեմ մեր հադեմ կորցնեմ։ Իվերքան եկեք Հայկանի փոխարեն առաջի երկրորդ խաղացողներ գրենք, որ տեսնենք թե սկսողը ով էր, երկրորդը ով էր։ Հիմա ես առաջի խաղացողն էի, չէ՞։ Հա։ Դե եթե այդպես Վերցրեցի ես երկու հատ։ ես 2 հատ կվերցնեմ։ Առաջինից թե երկրորդից, թե էական չի։ Էական չի։ Ուրեմն 9-11։ Հիմա ես եմ քայլանում։ Ես էլի հավասարացնում եմ։ Թողում եմ 9-9։ Դու ինչ ես անում։ Ես երկրորդ պարգից 2 հատ կվերցնեմ։ Խի երկու հատ մի քիչ շատ վերցրու էլի, սենց երկար կտևի։ Թո 3 հատ։ Էլ մի 5 հատ մի անգամից վերցրու։ 5 հատ։ Ուրեմն այստեղ մնաց 4 հատ, այստեղ 9 հատ։ Ես էլ մյուսից կվերցնեմ 5 հատ, կմնա 4-4։ Հետո դու ինչ ես անում։ 3 հատ եմ հանում առաջին պարգից։ Առաջինից 3 հատ ես հանում, ուրեմն մնում է այստեղ 1, այստեղ 4։ Ես էլ 3 հատ երկրորդից եմ հանում։ Մնում է 1-1։ Դու ինչ ես անում։ Դիստիվաց մեր հատը վերցնեմ երկրորդ պարգից կամ էլ առաջին, էական չի։ Որը վերջինը Հատը վերցրիր, ես էլ մյուսը վերցրի ու կրեցի։ Աստորեն առաջի խաղացողը կրում է, հա։ Թե ես ուղղակի լավ էի խաղում, դու վատ դրա համար կրեցի։ վատ է խաղում։ Այ հələ տես ես ինչ ստրատեգիայով էի փորձում խաղայի, կարող է դու կարողանայիր նույն ստրատեգիայով խաղալ ու դու կրեիր։ Այնա Միքայելը գլխով ասում է որ կարայիր։ Ալեքսն էլ համաձայնվում է։ Անիտան էլ է համաձայնվում։ Ուզում ես մի հատ սկզբից փորձենք։ Դեռ անում էի այնպես որ բան եմ։ Որ փոխեցի թիվը բան 11 կոնֆետից դարձրի 9, անում էի այդպես որ հավասարվեինք ու 1-1 ես էլ վերջում վերցնեի մեր հատը դառնար 0։ Դուք էլ վերջինը կվերցնեք ու այդպես կավարտվի։ Ահա, իսկ կարող է դու կարողանայիր հավասարացնել անընդհատ ու ես ինչ էլ անեի դու կրեիր վերջում։ Նարի սկզբից մի հատ է փորձենք։ Այսքանը պահենք նույնը։ Ահա։ Ուրեմն ես որպես առաջի խաղացող 7 հատ էի վերցրել։ Դու էլ մյուսից 7 հատ վերցրիր, հավասարացրիր, չէ՞։ Հետո ես տեղից 2 հատ էի վերցրել, սարքել էի 11, դու ինչ էիր արել։ Էլի 2 հատ էի։ Բայց ստեղից էիր, չէ՞, վերցրել սխալմամբ։ Հիմա որ ճիշտ անես, ոնց կանես։ 13-ից։ Այսինքն կսարքես 11-11։ Հիմա ես օրինակ ինչ անեմ։ Ստեղից 6 հատը վերցնեմ։ Ստեղ մնա 5-11։ Ես երկրորդից կվերցնեմ 6 հատ։ Կավասարացնեմ։ Ես ագահություն չանեմ այս անգամ, մի հատիկ վերցնեմ։ Թող մնա 4-5։ Դու ինչ կանես։ Ես էլ մի հատ։ Ես քանի որ արդեն հասկանում եմ, որ մեկը պարտվելու եմ, լրիվ 4 հատը կվերցնեմ։ Ստեղ կմնա 0։ Ես էլ լրիվ 4 հատ։ Կսարքես 0-0։ Ուրեմն քո ստրատեգիան որն էր մի հատ էլ ձևակերպի։ Որ բան երբ որ մենք բանը պիտի անենք այնպես որ մեր կոնֆետների քանակները հավասարվեին որբիզի բանը վերջում դուրս կամ հաղթող։ Ու այդ խիա երաշխավորում որ դու կկարողանաս քայլ անել ինձնից հետո։ Այսինքն ասացիր ալգորիթմը այնա որ հավասարացնում ես։ Հիմա մնաց ապացուցենք, հիմնավորենք ինչ-որ ձևով, որ այդ ալգորիթմը իրոք աշխատում է։ Այսինքն պատահականություն չէ, էլի, իրոք դա միշտ աշխատում է։ Ընդամենը մի հատիկ լավ նախադասությամբ կարանք այդ հիմնավորենք։ Ես ասեմ, թե մտածեք։ Հիմա որ դու անդադ հավասարացրեցիր,
Աստորեն դու երաշխավորում ես, որ եթե ես կարողանում եմ քայլ անել, ուրեմն դու էլ կարաս նույն քայլի համաչափը անես, չէ՞։ Հա։ Այսինքն քո քայլից հետո միշտ պարկում հավասար է լինում։ Ու եթե ես կարողացա ինչ-որ մեկից մի քանի հատ վերցնեմ, դու էլ կկարողանաս մյուսից վերցնես։ Հա։ Այսինքն քանի դեռ ես կարողանում եմ քայլ անել, դու էլ հաստատ կարողանում ես քայլ անել։ Դրա համար դու երբեք չես պարտվի։ Հասկանալի է բոլորինս։ Եթե հարցեր կան, ասեք։ Եթե հարցեր չկան, բն փորձենք լուծենք։ Դե լավ, որ հարցեր չունեք, թող Միքայելը բն ասի։ Ես առաջի պարկը 20 հատ, երկրորդը 20 հատ, երրորդը 20 հատ։ Եթե Աղյուսակը սենց է։ Եթե անին ուզենա նույն մեր ստրատեգիայը, ոնց որ երկու պարկում էր, ուզենա հաղթի, չի կարողանա, որովհետև հետևյալ կերպով, եթե էլի տենց սկսի, այսինքն երկու պարկերում կմնա մի հատ, հետո անդեղից կվերցնի, անին կզրոացնի, կգա հերթը Հայկի, ուրեմն երրորդ պարկը անելու համար։ Չի կարա կեսից, ասենք, միած տեղից անի, հետո անդեղից, հետո ստեղից, հետո անդեղից, հետո ստեղից։ Այսինքն պարտադիր չի ես երկու հատ պարկը պրծեցնեն, հետո նոր անցնեն երրորդին, չէ՞։ Կարող կեսից գնում են, հետ են գալիս։ Նկատի ունեմ, որ հին տակտիկա փորձի։ Հին տակտիկա Հայկն է, չէ՞։ Հա, նկատի ունես, եթե անին միշտ Հայկի համաչափը անի, Հայկը ստեղից վերցրեց, անին ստեղից վերցնի, Հայկը ստեղից վերցրեց, անին ընդեղից վերցնի, հա։ Հա։ Իսկ այդ տակտիկայի դեպքում եթե Հայկը ստեղից վերցնի, անին որտեղից է վերցնելու։ Անին էլ չի կարողանա վերցնի։ Այսինքն այս տարբերակով Հայկը կհաղթի։ Եթե անին վատ խաղա, հա, բայց կարող է լավ է խաղում։ Դու ասում ես, եթե անին նախորդ տակտիկայով փորձի խաղա, կպարտվի։ Բայց կարող է ուրիշ ավելի լավ տակտիկա է գտնում ու հաղթում է։ Այդ դեպքում փորձենք, եթե Հայկը վերցնի ինչ որ պարկերից ինչ որ մեկից, Ասենք ես Հայկն եմ, վերցնում եմ ստեղից 10 հատ։ Հետո եթե անին վերցնի դրա շարունակությունը 10 հատի, հետո էդի կկրկնվի եւ վերջում ինքը այտենց կպարտվի նորից։ Այսինքն իր հետևից նույն պարկից մի վարքյան, եթե անին վերցնի ստեղի 10 հատը 0 սարքի, կմնա 20-20 ու Հայկի հերթը չէ կլինի։ Հա։ Փաստորեն դարավ լրիվ նույն նախորդ խաղը։ Երկու հատ պարկ է մնացել ու հերթը Հայկինն է։ Քանի որ այս դեպքում հաղթում էր անին, ուրեմն հիմա էլ կհաղթի անին։ Ճիշտ չի։ Այս մեկը չի մտածել։ Բա։ Դեռ ձեռք բարձրացնելու տեղը կարաս մեկ-մեկ մտածես։ Հա, եթե ուզում ես հիմնավորես, որ հաղթելու է Հայկը, նախորդը անին էր հաղթում, հիմա այս մեկը պատասխանը, քանի որ արդեն հնչել էր ասեմ, ստեղ էլ արդեն հաղթելու է երկրորդ խաղացողը։ Այնտեղ Աչե ներողություն, առաջի խաղացողը։ Ստեղ երկրորդ խաղացողն էր հաղթում, իսկ սկսողը պարտվում էր։ Իսկ ստեղ սկսողը հաղթելու է։ Μα եթե ուզում ենք ցույց տանք, որ սկսողը հաղթելու է, չպետք է ասենք անին, եթե սենց խաղը կպարտվի։ Պետք է ասենք Հայկը, այսինքն առաջի խաղացողը կարա այս սենց խաղալով հաղթի։ Պետք է մենք Հայկի խաղալու ստրատեգիա ասենք, ոչ թե ասենք, որ անին կարող է վատ խաղում, տենց պարտվում է։ Տեսնենք նոր ձեռք կա։ Նոր ձեռք, կարծես չկա։ Կլսենք հին ձեռքերին։ Ասա Ալեքս։ Բն հաղթում է Հայկը, քանի որ Հայկը այս 3 պարկերից ինչ որ մեկից բոլոր 20 կոնֆետները վերցնի, կստացվի նույն անցած խաղը։ Ուղղակի անին կդառնա առաջինը, իսկ Հայկը երկրորդը։ Իսկ անցած խաղում առաջինը պարտվում է։ Դրա համար Հայկը հաղթելու է։ Ստեղ առաջի խաղացողը առաջի պարկը միանգամից դատարկում է, մնում է նախորդ խաղը, բայց արդեն առաջինն ու երկրորդը դիրքերով փոխվել են։
Այսինքն ստեղ հերթը արդեն երկրորդինն է։ Կոպիտ ասած, այս նոր խաղում, այս մի քայլ անելուց հետո նոր խաղ է դառնում, որտեղ սկսողը երկրորդն է։ Ուրեմն հաղթելու է ով? Առաջինը, չէ՞։ Որովհետև նախորդ խաղում սկսողը պարտվում էր, նշանակում է հիմա նորից սկսողը պարտվելու է, ու սկսողը երկրորդն է։ Ուրեմն ինքը պարտվում է, այսինքն հաղթում է առաջինը։ Ուրեմն Հայկի ստրատեգիան որն է? Առաջի պարկը սկզբից դատարկեց, ու հետո սկսում է այն նախորդ խաղի ստրատեգիայով, ստեղից ինչը վերցնի առաջինը, երկրորդը ինքը մյուսից կվերցնի ինքան։ Եթե երկրորդը վերցնի ստեղից, առաջինը կվերցնի ստեղից։ Այսինքն համաչափն է էլի անում։ Երկրորդը առաջինը երկրորդի քայլերի համաչափ քայլերն է անում։ Հասկանալի էր։ Հարց կա ինչ-որ մեկի մոտ։ Նա ձեռք բարձրացրեք այն մարդիկ, ովքեր հարց ունեն։ Ովքեր հարց ունեն, ձեռքերն իջացրեք։ Արմեն, ինչ հարց ունես։ Անուր ինչ ձև ես լուծել, գրել ես։ Հա, ես բան էի արել, ուզում սենց էի լուծել, որ էլի Անին է հաղթելու, որ Հայկը սկզբից օրինակ եթե 19 վերցներ մի հատ թողեր, մենք 20-ից 19 հատ կվերցնեինք, իրա մոտ կմնար մի հատ, մեր մոտ կմնար էլի մի հատ, ինքը որից է մի հատ վերցնել, մենք կվերցնեինք մի հատ ու կհաղթեր Անին, իսկ եթե ինքը օրինակ վերցներ 7 հատ, այսինքն կմնար 13 հատ ու մենք այդ որ պարկից որ ինքը վերցել էր կվերցնեինք 12 հատ, ընդ կթողեինք մի հատ, Սպասի գրենք մի հատ, սպասի։ Առաջի քայլը փաստորեն 20-20 նույնն ենք թողում, հետո 13-20, ասում ես հաջորդ քայլը կանենք ոչ թե 13-13, այլ 1-20, հա։ Հա, 1-20, հետո ինքը ընդեից եթե վերցնի 19 հատ, կմնա 1-1, մենք կմնա 1-1, կմնա ու ինքը կգրի։ Հա, չկպավ։ հա, Լավ ստրատեգիա չէր։ Տես, երբ որ մենք այստեղ երկրորդ խաղացողը կարող է հաղթի, որտեղ ինքը միշտ կարող է հավասարացնի, եթե ինչ-որ մի քայլի ինքը որոշում է ոչ թե հավասարացնի, այլ ուրիշ քայլ անի, այդ ժամանակ մյուս խաղացողը օգտվում է արդից ու ինքն է արդեն հավասարացնում, ինքն է հաղթողի ստրատեգիան օգտագործում։ Դրա համար, քանի դեռ շանս ունենք հավասարացնելու, պետք է հավասարացնենք։ Հա։ Եթե հարցեր չունեք, խնդիրը մի քիչ ձևափոխենք, մի հատ էլ սենց լուծեք։ Երկու պար կա, բայց քանակները հավասար չեն։ Այստեղ թող լինի 20 հատ, այստեղ թող լինի ինչքան 23 հատ։ Մնացած կանոնները լրիվ նույնն են։ Պարզեք, թե այդ դեպքում ով կհաղթի, սկսողը, թե առաջինը, թե երկրորդը։ Քանի որ առաջինը Սյունեն էր ձեռք բարձրացրել, եկեք իրան լսենք։ Չենք կարող ուղղակի երբ որ խաղաց առաջին խաղացողը, հետո առաջին քայլը ուղղակի 3-ով շատ խաղանք, հետո էլի սկսենք հավասարացնել։ Այսինքն նկատի ունես երկրորդ խաղացողը կարա հաղթի հավասարացնելով, հա։ Ահա։ Վստահ ես։ Իսկ եթե առաջինը ոչ թե ստեղից խաղաց, այլ ստեղից խաղաց։ Համաձայն եմ, եթե ստեղից խաղաց օրինակ սարքեց 17 23, մենք կսարքենք 17 17 ու կհաղթենք հավասարացնել։ Իսկ եթե առաջինը բանից երկրորդ պարկից անեց սկզբում, այսինքն եթե 20-ից քիչ, եթե նենց հանեց որ 20-ից քիչ դառնա, էլի մյուս պարկով կհավասարացնենք, եթե նենց հանեց որ 20-ից քիչ չի լինում, այդ պարկից կհանենք, մինչև որ հավասարանա։ Իսկ կարող է ինքը միանգամից պատահաբար հավասարացնի։ Այս դեպքում ինչ կանես։ Եթե հավասարացնի։ Եթե հավասարացնի կտխրես, չէ՞։
Նախորդ խնդիրը լուծելուց ինչ հասկացանք, ով կարում է հավասարացնի, ինքը հաղթում է։ Ահա։ Հիմա ինքը Չէ, կարող է հավասարացնի սկզբանե։ հաղթի։ Ահա, ուրեմն ինքը կհավասարացնի ու կհաղթի, չէ՞։ Հա, Այսինքն ով է հաղթում։ առաջինը։ Ահա։ Էլի նախորդ բանի պես էր, 3 պարկի պես էր։ 3 պարկի դեպքում, երբ որ առաջինը մի պարկը դատարկեց, իր գործողության արդյունքում մնաց 2 հատ հավասար պարկ, չէ՞։ Հիմա էլի ինքը ոչ թե ինչ որ մի հատ պարկ է դատարկում, այլ այս ավելցուկ մասը ստեղից հանում է, ու փաստորեն իր գործողությունից հետո մնում է 2 հավասար պարկ։ Հիմա երկրորդը ինչ քայլել անի, առաջինը դրա համաչափ քայլը կանի, կհաղթի։ Ահա։ Հարց կա կամ ուրիշ ձև լուծում ասելիք։ Եթե չկա, անցնենք 4-րդ խնդրին։ Ձերք բարձրացնողները այս խնդրի համար են, թե նախորդից է մնացել։ Մենք կխնդրեմ, եթե նախորդից է մնացել, իջացնեք, որ չշփոթենք։ Տիգրան Ասոյան, կասես։ 4-րդ խնդրում ասում է, որ Արմինը եւ Բաբկենը խաղում են հետեւյալ խաղը շախմատի տախտակին A1 եւ A3 վանդակում դրված է նավակ, նրանք հերթով այդ նավակով քայլ են կատարում կամ դեպի աջ կամ դեպի վերև, ձախ կամ ներքև, տանելու իրավունք չունեք։ Ով կարող է նավակը դնել H8 վանդակում, հաղթում է։ Խաղը սկսում է Արամը, պարզել թե ով կարող է հաղթել։ Եթե Արամը A1-ից կամ տանի H1, Երկան 8-8-ի վրա, հիմա մի քիչ մոտեցնեմ, ու նավակը կարմիրով նկարենք, որ դրված է այստեղ։ Սկզբից անլուծենք, երբ որ նավակը գտնվում էր A1 վանդակում։ Արամը առաջի խաղացողն է, չէ՞։ Խաղը սկսում է Արամը։ Ինչ է իր ասում, Արամը եթե ուր տանի։ H1, Եթե տանի H1, դեպքում Բաբկենն էլ կարա տանի H8։ Այս ինչ է նշանակում, որ Բաբկենը կհաղթի։ Դե նշանակում է, որ Արամը չի տանի ուղղակի H1։ Օրինակ դու լինեիր Արամի տեղը, կտանեիր նավակը սկզբից միանգամից H1։ Պետք է գնա A8։ Բայց կտանեիր out դու որպես առաջի խաղացող։ Եթե տարար օրինակ out, միանգամից կրվելու ես, չէ՞։ Ուրեմն չես տանի out։ Ոչ էլ H1 կտանես։ Օրինակ ստե միտեղ, օրինակ այստեղ կտանես, ինչ որ ապահով տենց միջին տեղ, չէ՞։ Կարող է տենց կրես ի վերջո։ Եթե ես եմ սկսում, ուրեմն Եթե դու ես սկսում, լավ, առաջի քայլը ասա, ինչ ես անում։ Ըստ քեզ նենց առաջի լավ քայլը քայլով որն է։ ես տարել եմ A8 եմ տարել։ Լավ չես խաղում, էլի։ Բայց պատկերացրու իրականում այս խաղը խաղում ես։ Out կտանեիր, թե չէիր տանի։ Չէ։ Ինձ թվում է, որպես երկրորդ խաղացող ուզեցել ես կրես, տենց ասել ես, դե առաջի խաղացողը թող out տանի, ես կրեմ։ Բայց ո առաջի խաղացողը տենց չի անի։ Ինքն էլ չէ ուզում կրի։ Նավ ես առաջի խաղացողն եմ, տարա այստեղ։ Դու ինչ ես անում որպես երկրորդ խաղացող։ Պետք է կամ աջ տանես, կամ վերև, չէ՞։ Օրինակ կտանես այդտեղ։ Չէ։ Ճիշտ կանես, իսկ ուր կտանես։ Կարող է այստեղ տանես, լավ լինի։ Եթե այդտեղ տաներ լավ լիներ, նշանակում է ես կարեի սկզբանե այդտեղ տանեի ու ինձ լավ լիներ, չէ՞։ Այսինքն եթե դու ստեղ տանելով կկրես, նշանակում է իրականում ես կկրեի։ Դարի պատկերացնենք ես ստեղ եմ բերել։ Հենց սկզբից միանգամից բերեցի ստեղ, դու ուր կտանես։ Ստեղ չես տանի պարզա, որտեվ կկրվես, ստեղ էլ չես տանի պարզա, որտեվ կկրվես։ Պետք է փաստորեն տանես այս սյան վրա ինչ-որ միտեղ, բայց ոչ ամենավերևը։ Ստեղ արանքներում միտեղ։ Օրինակ ստեղ որ տանես,
Լավ կլինի թե չէ։ Վերևից մի հատ։ Հա, Սա որ տանես լավ կլինի, որովհետև ես հիմա ինչ էլ անեմ, պետք է կամ վերև տանեմ ու դու աջ կտանես կկրես, կամ ես պետք է աջ տանեմ ու դու վերև կտանես կկրես, չէ՞։ Այսինքն եթե ես ի սկզբանե հետո առաջի գրած քայլում, եթե ես առաջի քայլում բերեմ ստեղ, դու կբերես ստեղ ու ես հիմա ինչ էլ անեմ, դու կկրես։ Այդ նշանակում է, որ ես ստեղ բերելը իմ համար վատ քայլ է։ Ուրեմն ես ստեղ կտանեմ։ Այ հիմա ինչ կանես։ մի հատ վերև։ Մի հատ վերև։ Ես էլ կտանեմ մի հատ վերև։ Շել։ Մի հատ աջ։ Մի հատ աջ։ Ստեղ կրված, տես, ես տանում եմ այն լավ տեղը։ Ու դու ինչ էլ անում ես, ես կրում եմ։ Այս լավ տեղ է, չէ՞, որ ով բերում էր ստեղ կրում էր։ Որտեվ մյուսը ինչ էլ անի, այդ մարդը կկրի։ Արի ես վանդակը կանաչով նշենք որպես լավ վանդակ։ Այսինքն յուրաքանչյուր խաղացողի ցանկությունն է, որ ինքը կարողանա նավակը բերի հասցնի ստեղ։ Ուրիշ լավ վանդակներ կան ըստ քեզ։ Դե մի հատ էլ լավ վանդակ բնականաբար սա էր, որովհետև ով տանի այդտեղ կրում է։ Աստորեն բացի ստեղ տանել կրելուց, նաև ստեղ տանես կգրես։ Ճիշտ է։ Ուրիշ վանդակ կա, որ տանեմ կգրեմ։ Խոսքի կարող է այսի լավ վանդակը լինի, թե չէ։ Խի։ Բա որը ըստ քեզ լավ վանդակ կլինի ուրիշ։ Հա, մի հատ տանում ենք աջ։ Չէ, եթե տարարաջ կրվում ես, որովհետև էսի, եթե դու տարարաջ, հակառակորդը տարավ լավ վանդակ, ինքը կրեց։ Ուրեմն ստեղից այս այդքան էլ լավ քայլ չէր, էլի։ Աշտանելով կրված էր։ Լավ, հələ մտածի։ Էսի է մի հատ լավ վանդակ, էսի է մի հատ լավ վանդակ, ուրիշ որը ըստ քեզ լավը կլինի։ Կարող է օրինակ ես։ Կամ ես։ Լարի տեսնենք արդյոք այս անկյունագծով եթե շարունակենք տրամաբանությունը, արդյոք հաջորդը կլինի լավ վանդակ։ Այսինքն եթե դու բերեցիր ստեղ, արդյոք կկրես։ Եթե դու բերել ես ստեղ, ես ինչ կարող անեմ։ Տանեմ ստեղ կրվելու եմ, տանեմ ստեղ կրվելու եմ։ Ուրեմն արի մի հատ էլ կարմիրով նշենք վատ վանդակները, որ ստեղ տանողը տեսանք, որ կրվում է, չէ՞։ Էս էլ է վատ վանդակ, էս էլ է նույն ձև վատ վանդակ։ Սրանք բոլորը վատ վանդակներ են։ Աշերի վանդակները վատ։ Բացի աշուտից։ Կարենք ասենք, որ նույն ձևով այս վանդակներն են վատը, որովհետև եթե ես բերեցի ստեղ, դու կտանես լավ վանդակի վրա ու կկրես։ Այսինքն էս էլ է իմ համար վատ վանդակ, ես ստեղ չեմ ուզի տանեմ, ստեղ էլ նույն ձև չեմ ուզի տանեմ, որովհետև եթե այս սյան վրա ինչ-որ մի տեղ տանեմ, դու այդ սյան վրայից կբարձրացնես այս անկյունագծի վրի վանդակը, ու հետո ես ուզած վատ վանդակի վրա եմ տանելու դու կրես։ Իսկ սրանք էլ են, իսկ կարմիրներով նշացնել են վատը ու ես պետքա փորձեմ խուսափեմ դրանցից։ Մենք տեսնենք արդյոք ես տակի նշած կանաչը լավն է։ Ինքը լավն է, որովհետև եթե դու դրեցիր ստեղ, ես ինչ կարամ ստեղից անեմ։ Մենակ վատ վանդակի վրա եմ, չէ՞ կարելու տանեմ։ Եթե տանեմ ստեղ դու կկրես, տանեմ ստեղ դու կկրես, տանեմ ստեղ դու կբարձրացնես ստեղ, հետո կկրես, չէ՞։ Տանեմ ստեղ դու կտանես ստեղ, հետո կկրես։ Ուրեմն էս էլ իրոք լավ վանդակ էր, էս տակի կանաչը, որ նշեցինք, էս էլ էր լավ վանդակ։ Եթե էսի լավն է, կարանք ասենք, որ ուրեմն իրա տողի ու սյան մնացած վանդակները վատն են։ Որովհետև եթե ես հանկարծ բերեցի ստեղ, դու կտանես այդ կանաչի վրա ու կկրես ինձ։ Ուրեմն ես ստեղ էլ չպետք է տանեմ։ Սրանք էլ են վատ վանդակներ։ Ու նույն ձև ոնց որ տրամաբանությունը պետք է որ շարունակվի, չէ՞։
անկյունագծի վրի վանդակները ոնց որ թե լավն են ստացվում, իսկ մնացած վանդակները պետք է որ վատը լինեն։ Բայց ես հələ որ տենց կիսագուշակելով արեցինք։ Պետք է հələ հիմնավորենք, որ սենց է, ու բացի հիմնավորելուց պետք է հասկանանք, այս ոնց է լուծում էլի խնդիրը։ Ինչ է նշանակում, առաջինը կհաղթի, թե երկրորդը կհաղթի։ Եկեք Մովսեսին լսենք, տեսնենք Մովսեսն ինչ ունի ասելու այս խնդրի մասին։ Այ, Մովսեսը ձեռքը իջեցրեց։ Միքայել Հովակիմյանին այսօր չենք լսել։ Այ, Թերեզան հարց ունի, մի վարքյան կներես, Միքայել։ Կասես հարցը Թերեզա։ Հա, որ մենք այն վանդակը համարեցինք ճիշտ երրորդը։ Ըհը։ Որ համարեցինք լավ վանդակ, որ ասենք մենք գնանք այդ վանդակ, մեր հակառակորդը կարա ատեից ուղիղ գնա H8։ Որտեղից, ստեղից։ Հա։ Ոնց է ստեղից գնալու ուղիղ H8։ Ամեն մի հատ նորից կարդանք, նրանք հերթով նավակով քայլ են կատարում կամ դեպի աջ, կամ դեպի վերև։ Այսինքն եթե մենք նավակը դրեցինք ստեղ, ինքը ստեղ չի կարա բերի։ Պետք է կամ դեպի վերև անի, կամ դեպի աջ։ Եթե երկու հատ աջ արեց, հետո մենք կկրենք, չէ՞ միանգամից։ Եթե երկու հատ վերև արեց, հետո մենք կկրենք միանգամից։ Եթե մի հատ աջ արեց, մենք մի հատ վերև կանենք, ու հետո ինքը ինչ էլ անի, մենք կկրենք։ Նույնիսկ եթե վերև արեց, մենք մի հատ աջ կանենք, կհայտնվենք այս մի լավ վանդակի վրա, ինքը ինչ էլ անի, մենք կկրենք։ Հա, լավ հասկացա։ Միքայել, կասես ինչ էիր ուզում ասել։ Այնտեղ խնդիրում ես վաղուց գրել եմ, որ բն չի հասկացել, բն, որ 3 հատ տուփ էր։ Նախորդի բն։ Հա։ Լավ, քանի որ արդեն այս խնդիրն ենք անցել, մի հատ էսի վերջացնենք, հետո կվերադառնանք նրան, հա։ Լավ, հələ փորձենք գտնենք այս խնդրի ու նախորդ խնդրի մեջ ինչ որ նմանություն։ Նախորդ խնդրի I մեջ ինչ որ նմանություն։ Կա նման բան։ Ալեքս, լասա տեսնենք։ Ինձ թվում է կա, որովհետև երբ որ Արամը ինչ որտեղ քայլում է, օրինակ A2-ը քայլում։ Մենք դրա հակառակն ենք անում։ Այսինքն գնում ենք B2։ Ու տենց ինչ քայլել անի, պետք է տենց հակառակը գնանք ու տենց կհաղթենք։ Այսպես Բաբկենը կհաղթի։ Բաբկենը երկրորդն էր, հա։ Տեսնենք, մի հատ էս գծագրից նորից դնենք։ Հիմա ասենք, արի ես առաջի խաղացողն եմ, դու երկրորդն ես։ Տեսնենք ինչ ես անում, որ հաղթես ինձ։ Ես սկզբից ստեղից բերեցի ստեղ։ Դու ուր ես տանում։ Ես 3 քայլ աջ բերել, այ միկրոֆոնը տանջատվել է։ 3 քայլ աջ եք տարել, ես էլ 3 քայլ վերև կտանեմ։ Դեպի դեպ։ Հա, դե։ Եթե ես մի քայլ վերև տանեմ, դու ուր կտանես։ Մի քայլ աջ։ Եթե ես 2 քայլ աջ տանեմ, դու ուր կտանես։ 2 քայլ վերև։ Հետո եթե ես մի քայլ վերև։ Մի քայլ աջ։ Այսինքն ես ինչ արեցի, դու դրա համաչափ գործողությունն ես, չէ՞ անում։ Նախորդ խնդրում էլի համաչափն էր, չէ՞, ասում ենք առաջինը ինչ գործողություն անի, երկրորդը մյուս պարկից նույն գործողությունը կանի։ Հիմա այստեղ Ալեքսը ինչ արեց։ Ես ինչ գործողություն արեցի, ինքը նույնքան քայլ մյուս ուղղությամբ արեց։ Եթե ես դեպի աջ եմ արել, ինքը դեպի վերև գնաց։ Եթե ես դեպի վերև եմ գնացել, ինքը աջ գնաց։ Ես աջ գնացի, ինքը վերև, ես վերև, ինքը աջ։ Այսինքն իմի ոնց որ թարս գործողություն արեց համաչափ։ Նախորդ խնդրի պես։ Ու փաստորեն նախորդ խնդրում ասացինք, որ երկրորդ խաղացողի ամեն գործողությունից հետո երկու պարկերում մնում են հավասար քանակով, չէ՞, ստեղ x, ստեղ էլ x։ Այս մի խնդրում երկրորդ խաղացողի ամեն գործողությունից հետո նավակը հայտնվում է անկյունագծի վրա։ Տեսեք, Ալեքսի ասած բոլոր գործողությունների արդյունքում
Նավակը ինքը գցեց անկյունագծի վրա, չէ՞։ Ու քանի որ վերջնական նպատակակետը անկյունագծի վրա է, նշանակում է ինքը միշտ անկյունագծի վրա է գցում, ես ուզած հանում եմ անկյունագծի վրից, ինքը հետագծում անկյունագծի վրա, ես հանում եմ անկյունագծի վրից, ինքը հետագծում վրան, ես հանում եմ, ինքը հետագծում։ Մոտից հաղթում է։ Բարձր։ Էլի նպատակը ինչ որ մի բան հավասարացնելն է, էլի։ Այս դեպքում հավասարացնել նշանակում է գցել անկյունագծի վրա։ Ինչքան աջ, այնքան վերև, ինչքան վերև, այնքան աջ։ Համաչափ ինչ որ մի քայլ ես էլի անում։ Իսկ խաղը կարա գնաք դասարանում դասարանցիներին առաջարկեք խաղալ, գրեք, բայց փողի վրա չխաղաք հանկարծ։ Չկարելի։ Հասկանալի է, հարց կա այս խնդրից։ Մի հատ վերադառնանք նախորդի 3 պարկի դեպքը նորից նայենք։ Միքայելն է, չէ՞ հարցնում։ Այ Միքայել, այստեղ հասկացանք, որ 2 պարկի դեպքում առաջինը ինչ քայլ անի, երկրորդը դրա համաչափ քայլը անելու է։ Ու այդ ձևով երաշխավորի, որ իր քայլից հետո միշտ հավասար են մնում, այսինքն եթե առաջինը կարող է քայլ անի, ուրեմն ինքն էլ կարող է քայլ անի դրա համաչափ քայլը։ Բյում ասեցինք, որ առաջի խաղացողը թող առաջի պարկը միանգամից դատարկի։ 20-ից միանգամից թողնում է 0-ն։ Սրանից հետո երկրորդ խաղացողը ինչ քայլել անի, առաջինը դրա համաչափը կանի։ Այսինքն դարավ նախորդ խնդրի իրավիճակը, 2 հատ պարկ է մնացել, յուրաքանչյուրում 20, ուղղակի արդեն իրանք դիրքերով փոխվել են։ Քանի որ առաջինը մի քայլ արել է, հիմա երկրորդն է կոպիտ ասած, այս նոր խաղի համար դառնում առաջինը։ Մասնենք դե հաջորդին։ Շախմատի մրցաշարին մասնակցեցին 8 շախմատիստ, որի ընթացքում բոլոր մասնակիցներն իրար հետ խաղացին մեկական անգամ։ Պարզել, թե ընդհանուր առմամբ քանի խաղ խաղացվեց մրցաշարի ընթացքում, բոլորով միասին քանի միավոր վաստակեցին բոլոր շախմատիստները։ Անիտա կասես, որ շատ ես ձեռք բարձրացրել, բայց քեզ ձեռք չենք լսել։ Ես արել եմ 8 անգամ 7 բաժանել 2-ի, 8 անգամ 7, որովհետև 8 մասնակից էր, 7 անգամ, որովհետև մի հոգի կարող է խաղալ 7 հոգու հետ։ Ու ստացել եմ 28։ Ալեքսը գրեց, որ նախորդ խնդրի բն բաց ենք թողել։ Հեսա Ալեքս, այս խնդիրը անենք, հետո վերադառնանք այդ խնդրին։ Ապրես որ իշխացրիր։ Հա, կներես, որ ընդհատեցի, մի հատ էլ կասես, ինչ ենք 8 անգամ 7 բաժանած 2 անում։ 8 անգամ 7, որովհետև 8 մասնակից է, 8 անգամ 7-ն էլ, որովհետև մի հոգի կարող է խաղալ 8 հոգու հետ։ 7 հոգու հետ։ Հա, 7 հոգու հետ։ Եթե մեր մարդկանց սենց պատկերանցնենք որպես կետեր, ես առաջին մարդը կարա խաղա իրանից բացի բոլորի հետ, այսինքն 7 հոգու հետ կարա խաղա, չէ՞։ Վերջում փաստորեն 8 հոգի են, յուրաքանչյուրը 7 հոգու հետ խաղացել է։ Բախի ես 8 անգամ 7-ը վերջում բաժանում 2-ի։ Ճիշտ է սա, որ բաժանում ես 2-ի, ուղղակի բացատրի թե ինչու։ Որ ստանանք ընդհանուր իրանք քանի անգամ են, քանի միավոր են վաստակել։ Հա, բայց ինչի համար էլի բաժանած 2, 8 անգամ 7-ը ասեցիր 8 հոգի է, յուրաքանչյուրը 7 հոգու դեմ խաղացել է, ուրեմն ընդհանուր եղել է 8 անգամ 7 խաղ, բայց բաժանած 2-ը որտեղից եկավ։ Լարի գծագրով նայենք։ 8 անգամ 7-ը նշանակում է յուրաքանչյուր մասնակցի համար իր 7 հատ խաղերը հաշվում գումարում ես իրար, չէ՞։ Առաջինի համար ես 7 հատը հաշվեցիր, երկրորդի համար էլ պետք է հաշվես իր 7 հատ խաղերը։ Բայց այդ 7 հատ խաղերից մեկը այսի է, չէ՞ լինում, որը արդեն հաշվել ենք։ Այդ ինչ է նշանակում, որ իրանց միջև եղած խաղը մենք քանի անգամ ենք հաշվել։ 2 անգամ բաժանում ենք 2-ի, որ մեկական լինի։ Մեկ անգամ։ Այսինքն այս 8 անգամ 7-ի մեջ մենք յուրաքանչյուր այս հատվածը, որ խաղերը հատվածով պատկերեցինք, յուրաքանչյուրը 2 անգամ հաշված ենք լինում։ Մի անգամ որպես առաջին խաղացողի խաղացած խաղ, մի անգամ որպես իր զույգի խաղացած խաղ։ Դրա համար պետք է բաժանենք 2-ի, որ մի խաղը 2 անգամ չհաշվենք, այլ մի անգամ հաշվենք։ Սա կլինի 14 խաղ։ Իսկ բոլորով միասին քանի միավոր վաստակեցին։ Բոլորով միասին ստացել են, որ 28։
Ոնց։ 8 անգամ 7 ոտնած 2-ի։ Այ, ներողություն, ես 14-ը սխալ եմ գրել, 28 պետք է լինի։ Հետո հաղթողը ընդհանուր 1 միավոր է տրվում, իսկ պարտվողին 0 միավոր։ Իսկ եթե ոչ ոքի ա լինում, Իսկ եթե ոչ ոքի ա լինում, ամեն մեկին 0.5 միավոր։ Այսինքն անկախ նրանից, թե ոչ ոքի ա, թե ինչ-որ մեկը հաղթել ա, ինչ ա լինում, խաղի արդյունքում։ Խաղի արդյունքում բաշխված միավորները ինչքան են լինում, էլի։ Ամեն մեկին 0.5 միավոր։ Կամ էլ ինչ-որ մեկին 1, մյուսին 0։ Չէ՞։ Չէ, տես։ Եթե ինչ-որ մեկը հաղթի, էլի նկատի ունեմ։ Այսինքն ոչ ոքի դեպքում 0.5, հաղթանակի դեպքում 1-0, պարտության դեպքում 0-1։ Այս 3 դեպքում էլ խաղի արդյունքում մի միավոր, չէ՞, տրվեց իրանց գումարային։ Իսկ ոնց որ խաղը մի միավոր արժի, եթե հաղթում ես ամբողջն է ստանում այդ մի միավորը, իսկ եթե ոչ ոքի է ստանում, կեսն է ստանում, հակառակորդը էլ է կեսը ստանում։ Ուրեմն եղել է 28 հատ խաղ, յուրաքանչյուր խաղը արժի մի միավոր։ Ուրեմն ընդհանուր եղել է հենց 28 միավոր։ Հետո արել եմ 28 անգամ 1, 28 եմ ստացել։ Դե անենք չանենք էլ։ Չէ, ճիշտ, պետք է անել ամեն դեպքում, էլի։ Հստակության համար, որովհետև եթե հանկարծ ասենք շախմատի փոխարեն թենիս լիներ, որ միավորները ոչ թե մի միավոր լիներ, այլ չգիտեմ, ուրիշ ձևով բաշխվեին։ Հա, եթե ասենք 2 միավորանոց խաղեր են խաղում, պետք է 28 անգամ 2 անեինք, էլի։ Բայց այս դեպքում 28 անգամ 1 ենք անում, ստանում 28։ Այսինքն ընդհանուր բոլոր շախմատիստները միասին վաստակեցին 28 միավոր։ Ճիշտ է, ապրես։ Իսկ ուրիշ ձև լուծող կա այս խնդիրը։ 8 անգամ 7 բաժանած 2-ի մասը, էլի ուրիշ ձև։ 8 անգամ 7 բաժանած 2-ը ինքը կարճ ձևն է, բայց նաև մի քիչ դժվար է։ Ավելի հեշտ, կոպիտ ասած, հենց ձեռով հաշվելու ձևն էլ կա, էլի, որ այս տրամաբանությունը չենք օգտագործում։ Տեսնենք ում չենք լսել այսօր։ Ոնց որ բոլորին լսել ենք։ Դե լավ, Միլենա, հələ դու ասա, տեսնենք ոնց ես արել։ Ես գծել եմ, անշիշտ պատկերել եմ 8 հատ կետ, քանի որ շախմատիստ է։ Ուղղել։ Ուղի վրա։ Հա։ Շրջանաձև լինի չի լինի։ Դե ես հետո նշել եմ առաջինը երկրորդի հետ, առաջինը երրորդի հետ, առաջինը չորրորդի հետ, այդպես նշել եմ ուղղակի ուղի վրա։ Հետո երկրորդը երրորդի հետ, երկրորդը չորրորդի հետ եւ այդպես ես ստեղից հասկացել եմ, որ այդ 7 անգամ 8 բաժանած 2-ի, էդի 1-ից 7 թվերի գումարն է։ Այսինքն առաջի խաղացողը սկզբից 7 հոգու հետ խաղում է, գրեցինք 7, հետո գումարած խաղում է 7 հոգու հետ, եթե 10 շախմատիստ լինենք, կգտնենք 1-ից 9 թվերի գումարը։ Բայց ես գծելով որ ասենք, քանի որ առաջինից 7 հատ գիծը տարանք, երկրորդից արդեն մի հատ գիծը տարած է, այլ այդ գիծը չենք տանի, ուրեմն 6 հատ նոր գիծ ենք տանում, չէ՞։ Երրորդից տանում ենք 5 հատ նոր գիծ, որտեղ արդեն 2 հատ գիծը տարած է։ Հետո չորրորդից տանում ենք 4 հատ նոր գիծ, 3, 2, 1, ու հենց հերթը հասավ 8-րդին, արդեն բոլորի գծերը տարել ենք, ուրեմն իրա բոլոր գծերը տարել ենք, ուրեմն կարանք ստեղ ասենք մի հատ էլ գումարած 0, բայց այս 0-ն բան չի փոխում։ Այս 1-ից 7 թվերի գումարն էլ նույն 7 անգամ 8 բաժանած 2-ն է։ Այս ապացուցել ենք, չէ՞, իրար հետ ինչ-որ դասի ընթացքում հաշվելու ձևը քննարկել ենք։ Մի հատ էլ կարճ իջացնեմ ոնց ենք էս հաշվում։ 1 + 2 + 3 + 4 + 5 + 6 + 7 Ներքևը գրում ենք հակառակը 7 + 6 + 5 + 4 + 3 + 2 + 1 Քանի որ սրանք նույն ինչ-որ x արժեքը ունեն, ասում ենք բռնենք այս երկու տողերը իրար գումարենք։ 2x-ը ինչ է ստացվելու,
Այս երկու տողերի գումարը, ու այդ երկու տողերը գումար ենք ըստ սյուների։ Այս սյունը։ Ամեն սյան մեջ գումարը ստացվում է 8, չէ՞։ 8 + 8 + 8 + 8 + 8 + 8 + 8։ Քանի հատ 8 եղավ։ 7 հատ։ Աստորեն 2x-ը հավասար է 7 հատ 8։ 7 անգամ 8։ Ուրեմն x-ն էլ հավասար է 7 անգամ 8 բաժանած 2։ Տեսեք, բայց այս խնդրի հետաքրքիր կողմը որն է, որ մենք այս խնդրի պատասխանը մի կողմից ստանում ենք 1-ից 7 թվերի գումարը, Միլենայի ասած տրամաբանությամբ, չէ՞։ Սկզբից առաջինի խաղերի քանակը, հետո երկրորդի, երրորդի, տենց գնալով քչանում է, բայց մյուս կողմից Անիտայի ասած տրամաբանությամբ 8 անգամ 7 բաժանած 2 է։ Ուրեմն սենց հաշվել պետք էլ չէր, կարանք միանգամից այս խնդիրը, քանի որ երկու ձևով լուծեցինք, մի հատ գրեցինք 1-ից 7 թվերի գումար, մի հատ էլ ասացինք 8 անգամ 7 բաժանած 2։ Քանի որ երկուսն էլ մեր նույն խնդրի լուծումն են, ուրեմն այս երկու արտահայտությունները ուզած-չուզած պետք է իրար հավասար լինեն։ Այսինքն 1-ից 7 թվերի գումարի համար այդ բանաձևը 7 անգամ 8 բաժանած 2-ը կարանք հենց այս խնդիրը լուծելու միջոցով ստանայինք, ոչ թե սենց իրար տակ գրելով։ Պարզեր։ Այս տրամաբանությանը ասում են հաշվարկ 2 եղանակով, որովհետև մենք նույն մեծությունը ընդհանուր խաղերի քանակը 2 եղանակով հաշվում ենք։ Մի հատ է այս եղանակն է, մի հատ է այս եղանակը, ու վերջում կարանք իրանց հավասարացնենք։ Ու մեր հաջորդ խնդիրն էլ էլի հաշվարկ 2 եղանակովի մասին է։ Իհարկե ստեղ մի քիչ ավելի պարզ իրավիճակ է, բայց էլի գաղափարը նույնն է։ Հարցնում է կարելի է արդյոք 5 անգամ 5 չափերով քառակուսաձև աղյուսակում թվեր դասավորել այնպես, որ թվերի գումարը յուրաքանչյուր տողով լինի դրական, իսկ յուրաքանչյուր սյունով բացասական։ Այսինքն այսքանի գումարը ստացվի դրական, այսքանը դրական, այսքանը դրական, ստեղ դրական, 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 իսկ յուրաքանչյուր սյան գումարը ստացվի բացասական, բացասական, ու տենց շարունակ։ Ով կասի լուծումը։ Կասես Սյունե։ Ես մտածում եմ, որ եթե 5 տողն էլ օրինակ դրական է, լինում է, որ ընդհանուր պատասխանը լինում է դրական, իսկ Ինչերը, ընդհանուր ինչերը։ Ընդհանուր, որ իրար գումար ենք, էլի։ Այսինքն ինչը։ Ընդհանուր քառակուսիների ընդհանուր մեջի թվերի գումարը։ Ամբողջ աղյուսակի թվերի գումարը։ Հա։ Լինում է դրական, իսկ բացասականներով որ նայում ենք, որ իրար գումարում ենք, լինում է բացասական, դրա համար էլ չի ստացվում։ Իսկ տեղ հաշվարկ 2 եղանակովը ինչն էր։ Այդ գաղափարը ինչն է։ Ինչն է 2 եղանակով հաշվում։ Որ մի հատ դրական ու մի հատ բացասական է։ Դու ինչը հաշվեցիր, ասացիր մի կողմից դրական պետք է ստացվի, մյուս կողմից բացասական, դրա համար հնարավոր չի։ 5 հատ դրականների գումարը դրականը, իսկ 5 հատը բացասականներին բացասական։ Ու այդ երկուսն էլ ինչը պետք է ցույց տան, պետք է իրար հավասար լինեն, չէ՞։ Հա, պետք է ցույց տան, թե 25 քառակուսիների մեջ միասին ինչքան կա։ Այսինքն կարանք ասենք, որ ամբողջ տախտակի գումարը բոլոր թվերի գումար։ Մենք սա 2 եղանակով հաշվեցինք, սկզբից ըստ տողերի, քանի որ յուրաքանչյուր տողի թվերի գումարը դրական է, ուրեմն այս բոլորը իրար գումարելուց 5 հատ դրական թվերի գումար է ստացվելու, ուրեմն ինքը պետք է լինի մի կողմից դրական, բայց մյուս կողմից եթե ուզում ենք յուրաքանչյուր սյան գումարը տա բացասական, ուրեմն ամբողջ աղյուսակի տողերի գումարը 5 հատ բացասական թվերի գումար պետք է լինի։ Ուրեմն ինքը նաև պետք է լինի բացասական։ Բայց քանի որ դրական ու բացասական թվեր իրար հավասար չեն կարող լինեն, ուրեմն պատասխանը այն է, որ հնարավոր չէ։ Ընկեր Մկրտումյան, իսկ որ լրիվ 0 գրենք չի լինի։ Զերոների գումարը ինչ է տալիս։
0 Իսկ բայց 0-ն 0-ն համ դրական է։ դրական չի, համ բացասական։ Չէ, ինքը ոչ դրական է, ոչ բացասական։ Հա։ Ու 0-ն հակադիր էլ չունի։ Իսկ ինքը ոնց որ բացասականները ընդհանրապես ոնց է, ասում ենք, որ բնական թվերը 1, 2, 3, 4, ասենք շարունակ, չէ՞։ Իրանց հակադիրները -1, -2, -3, ասենք շարունակ։ Իսկ 0-ն այդ արանքում է։ Սրանք դրականներն են, սրանք բացասականներն են, իսկ 0-ն ոչ են, ոչ են։ Բարձր։ Դե տնային աշխատանքը, քանի որ այսքանն էր, ձայնագրությունն անջատենք։